Կոչվում է 7 հրատական հեքիաթ։ Նրան ես հնչել եմ այս գիրքը։ Իսկ գիրքի հեղինակը աչքերտակի աչքը միայն հեղով կշտանում։ Հիմում էր մի հատ աչքատակ թագավոր։ Այդ աչքատակ թագավորը ինչ ոսկի տեսնում էր, գնում էր ոսկի վրա, որ ինքը այդ ոսկին վերցնի։ Նշանակում որ ինչ տեսնում է, ուզում է գնա վերցնի։ Կարող ենք ասել ագահեր, չէ՞։ Ինքը շատ ոսկին է, բայց այդ ոսկիները իր համար քիչ են ունի։ Հետո ինքը մտածեց, որ իր ամուսինը ավելի վատ է, քան իր ծառայի ամուսինը, հետո իր ծառային ասեց գնա աշխարհը տարա, որ գնա դեսի ամենավատ բանը։ Հետո այդ ծառան գնաց, որ գնա աշխարհը, մի հատ սար տեսնա, բայց սարի վրա մի հատ գյուղացի էր նստած, այդ գյուղացին ուտում էր մենակ չորհաց ու միս։ Այդ ծառան գնաց, տեսա, որ այդ շները ոսկու ցամանով էին ուտում։ Գնաց այդ գյուղացին հարցրեց. Կարո՞ղ ես ոսկու ցամանը վերցնել, ինքը ասաց, էսի ոսկի է, բա որ դու վերցնես ես ոսկին, հետո ինձ նորից ոսկի չես տալու, բայց ասաց դրա փոխարեն կարես գնաս այդ շներն օգնես իրան դատարկել այդ ամանը, ուչնել գնաց կերը, գնաց ու զեցավ դատարկել այդ ամանը, այդ շները չթողեցին, հետո ինքը իրան գզեցին, հետո ինքը հետ եկավ թագավորի մոտ, հետո ասեց ամենավատ բանը այն է աչքաթագությունը։ Հետո այդ թագավորը մտածեց, որ այն ինչ է ամուսնը նրան միջան կնոջ է, այն այն ավելի լավ, ինքը եթե մեզ սովորեցից, որ պետք չէ ինչ տեսնես, գնաս վերցնես։ Պետք է չլինես աչքածակ, ագահ, չէ՞։ Փոխարենը ինչպիսին պետք է լինես։ Լավն էր հեքիաթը։ Այս գրքում նորոշնեց իր ամենաշատ դիրեկավ թագավորը, որտեղ նա հասկացավ, որ պետք չէ աչքածակ լինել։ Թեկուզ նա այդպիսին էր, բայց վերջում իր սխալը հասկացավ, չէ՞։ Ու ինչ ես կարծում, դրանից հետո ինքը ինչպիսին դարձավ։ Կարծում եմ, որ լավ է դարձավ։